Բարև բոլորին։ Մի քիչ առաջ նայում էի բժշկուհի Մարինա Խաչատրյանի եթերը։ Արդեն երկրորդ անգամ նույն թեմայով՝ Աղավնոյի ու Բերձորի բնակեցման հարցով։ Ես կապվա Մարինայի հետ ճշտելու համար կոնկրետ թվեր, քանի հոգեա պետք Աղավնոյում, Բերձորում առնվազն գոնե ինչ թիվա պետք որ բնակեցվի։ Բացատրեմ բնակեցման պատճառը, նպատակը։ Պետքա բնակեցվի, որ ադրբեջանցին ուղակի ձեռները գրպանում չգա ու չտիրանա այդ հողին։ Ու թող ոչ մի խելացի չհայտնվի ինձ բացատրելու, որ արդեն ստորագրել է, արդեն ոչ մի բան չի փոխվի, ես թքած ունեմ ստորագրողի վրա էլ, ստորագրության վրա էլ, պայմանագրի վրա էլ։ Ես գիտեմ, ես ունեմ հող, ունեմ հայրենիք, ունեմ հայ, ով կկանգնի կողքս այդ իմ հողը պաշտպանելու համար։ Իմ համար մեկը օրենք, չգիտեմ, կանոն, եվրոպական, ռուսական, չգիտեմ, միջազգային տղեկը, որոնք պարկած են եռաբլուրում այդ հողերի համար, կարաք ինձ ասեք, որ միջազգային օրենքովա կամ օրենքնադեմ կամ խանգարեց կամ օգնեց, օժանդակեց մեզ, ինչ արեց, ում նայեմ, ինչին նայեմ։ Ես գիտեմ, ես ունեմ արուն, գեն, հող, ջուր, օդ, հայկական, հայի հող, Հայաստան, հայեր, ազգ ու վերջ։ Ես նորից եմ ասում, ես թքած ունեմ պայմանագրերի, ստորագրությունների, ստորագրողների վրա։ Ես գնալու եմ Բերձոր ու Աղավնո, ու ես ես վիդեոն անում եմ հատուկ այն մարդկանց համար, ովքեր ցանկություն ու հնարավորություն կունենան մեզ միանալու, միանալու ֆիզիկապես Բերձորն ու Աղավնոն բնակեցնելու համար, բայց քանի որ այնտեղ անվտանգ չի, ես կոչ եմ անում նաև բոլոր են տղեկին, ովքեր ունեն կամավորական ջոկատներ, ովքեր իրանք անձամբ պատրաստ են պահել ու պաշտպանել այնտեղ բնակություն հաստատող մեր հայերին, կոչ եմ անում շինարարներին, ովքեր պատրաստ են գան, իրականացնեն շինարարական աշխատանքներ, կառուցեն պատ, վերջի վերջո զուտ ֆիզիկապես ամենապրիմիտիվ, թեկուզ թեթև, բայց ապահովության նշույլը։ Ու նաև կոչ եմ անում բոլոր օլիգարխներին, մեծահարուստ հայերին, որ ֆինանսավորեն, թե այնտեղ բնակություն հաստատող անձանց, սնունդը, կենցաղը և այլն, ու նաև շինարարության համար կառուցվող պատի ծախսերը։ Նորից եմ ասում, ոչ մեկ թողիչ չասի ինչ պատ, ինչ բան, հանձնածա, էդ էլ մերը չի, ես էլ ասում եմ մերնա, ես էլ ասում եմ թքած ունեմ ստորագրողի ու այդ ստորագրության վրա, ենքան ենք ցածրացել, որ հայրենի հող տվողի ստորագրությունը այդքան կարևոր է մեր համար, էդ որ օրվանից, որ օրվանից է տենց մտածողը հայ, որ օրվանից է տենց մտածողը տղա, որ ես իմ ում, արա ես իմ ում ստորագրությունը ավելի կարևոր է, քան արունդ սրտիդ կանչը, գենդ ու ցանկությունը։ Թքել եմ ամենահետաքրքիր ստորագրության վրա։ Ես իմ գոյությամբ իմ երկրի ստորագրությունն եմ, ես իմ գոյությամբ իմ Հայաստանի ստորագրությունն եմ, ես որ կամ ես աշխարհում, ես հայ եմ, ես Հայաստանի ու երկնքի միջև հաստատված պայմանագիր եմ, ոչ թե ես իմ ում ստորագրությունը, ես իմ ում հետի պայմանագրի վրա։ Հո չեք գժվե սաղդ, վախում եք տենց օրենքով, այսինքն եթե ինչ-որ մեկը օրենք ընդունի, որ երկիրդ լրիվ պտի տա, դու պտի ասես դե օրենքա, դե ինչ անենք, թե պտի ասես օրենքով տված է, ես այդքան ծախս ուր դնեմ դրա վրա։ Ուրեմն դու հայ չես, դու տաղա չես, ու ես շատ լավ առիթը, շատ լավ առիթը, որ բոլորս ճանաչենք ով ով է, որ բլոգերը ինչ նպատակ ունի, այս մասին բարձրաձայնում ու միանում է թե չէ, այն որ գոռում են առավոտից իրիկուն դիրքեր, բան զինվոր էթում գալիս ենք, բան մեր հայրենիքը, օդ հա թե իրոք կմիանան մեզ, կամ թո առանձին գնան, մեկը նույն տեղն են գնում, ընդ կհանդիպենք, իրար հետ կպահենք, անկախ ամեն ինչից, այն մեծահարուստները, որ ասում են մեր հայրենիք համար ազգի ժողովրդի, մեր տունն է, մեր օջախն է, մեր երկիրն է, թե Հայաստանը բնակ, թե Հայաստանից դուրս, տենանք իրոք ներդնող են, թե ուղղակի խոսացող, ստից եկամուտ չի լինելու, որ ներդրիք ավել տոկոս փող չի գալու, զուտ որպես բիզնես չնայեք սրան, տալու եք հայրենիքի համար, որ այդ պատը շարվի, որ ընդ մարդիկ, ովքեր կբնակեցնեն, իրանց կենցաղը ապահովի, սնունդը ապահովի, ու այդ ալնելու ձեր ամենամեծ եկամուտը ձեր խղճին, ովքեր ունեն զենք, օրինական իրանցը, վերցրեք, գնանք ընդեղ, պանեից ես հույս չունեմ, որտև երբ որ պետք էր պանեն զենք չտվեց, էլի ազգս գումար հավաքեց, լույսի բանակին զինեց,
Այսօր ես էլ տղեկս էլ ունենք զենք, լավնա, վատնա, հրետանիա, ռագատկա, ինչա, էտա, ինչ ունենք էտա, ունեք ավելի լավը, ավելի պիտանին, ավելի չգիտե, ով ինչ ունի, ոչ մի բան չունենք, քարով, փեդով կպահենք, ինչ է եղել, ադրբեջանցին հետ որովանից է դարեն, դեմքը այն ազգը, որ սենց սաղս ձեներս կդրենք նստենք, ես ես ասում եմ են մարդկանց, ովքեր ադրբեջանցի չեն տեսե, տենողը կյանքում չի վախենա դրանցից, ինչ եք սաղս սուսպուս նստե, օրենքով տված արդ Արդեն տված է, վեր, շո արդեն տվելա, քո պատճառով է տվել, որտև դու դրա հետ մերվող ես, ես մերվող չեմ, ու ով կա, ինպես, Մարինայի պես, լիքը ուրիշ տղեկի ու աղջկեքի պես, էլեք ոտի, գնանք ընդեղ, ես ասում եմ, Աղավնոյին պետք է 100 հոգի, Բերձորին պետք է 150 հոգի, առնվազն, կլնի ավել շատ ավելի լավ, տենում են բնակչություն չկա, ով էլ ընդեղ ինչ ունի, ինձ կապիտալ, սկսում է հանել, հանում է ժողովուրդը տենում է, հանեց, ասում է, լավ, նրանք որ հանում են, ուրեմն մի բան կա, բերեք մենք էլ գնանք, գնաց մեկը, մյուսը, վսյո սաղ դուրս են գալի, ադրբեջանցին սեմշկա չորթելով գալի մտնում հատը պրծավ, ես էլ նոր ինչ-որ հող հանձնելու ձև է, էլի կռիվ չի, պատերազմ, պտի դուրս գաք, ժամանակ են տվել, գլուխներդ պատին եք տվել, արա, ես գնում եմ ընդ եկեք ինձ հանեք, ով է գալի, ես Facebook-ով, Messenger-ով, որ անընդհատ չգրեք, ոնց ձեր հետ կապվենք, ոնց կապվենք, Messenger-ով, Facebook-ի Messenger-ով գրեք, ինձ կամ Մարինա Խաչատրյանին, շինարարեք, մեծը հարուստի օգնական եք կամ չգիտեմ ֆինանսիստն եք, ընդե բնակեցնելու համար եք ուզում գալ ու գալիս եք ընդեղ որպես զինվոր, զենքով, պաշտպանելու, պահելու, ես չգիտեմ գրեք, ով ինչով կարում է, ով ոնց կարում է, եթե մարդա մեկին եք մեղադրում հող հանձնելու մեջ, եթե ամեն մեկս լուրում ունչ նստենք մեր տեղը, մենք մասնակցում ենք այդ հողը հանձնելուն, կամա թե ակամա, ու անպայման ես հիմա դիմում եմ ընդդիմությանը մասնավորապես Իշխան Սաղաթելյանին, ով հայության այն հատվածին, ով իր հետ դուրս չեկավ, ուղակի քայլելու անունը դրել էին Արցախ փրկել, անվանեց Նիկոլ, կնանիկ կարողա չհասկանան Իշխան, երեխեքը չհասկանան, փողոց չիչած տղեքը չհասկանան, հիմա ես քեզ բացատրեմ այն ինչ դու ասել ես ու քեզ պատասխանը տամ, դու Նիկոլին գոռում ես դավաճան, այն էլ պետական դավաճան, պետական դավաճանին ինչ քֆուր ասես հասնում ա, ու դու ով քեզ չի միացե, ասում ես Նիկոլ, հասկանում ես ինչ եմ ասում, հիմա ես եմ քեզ ասում, մենք գնում ենք Բերձոր ու Աղավնո, որոշակի ժամանակով բնակվելու, պաշտպանելու, պահելու, եթե դու անձամբ չեկար, ուրեմն դու Նիկոլ ես, քո իմացած Նիկոլն ես դու, եղավ, ես էլ քո հայտարարության պատասխանը քեզ, դիմում եմ այն ժողովրդին, ովքեր Իշխան հետ դուրս էին գալիս զբոսնելու, մանգալու, մարդիկ, ովքեր մեջները կան, իրոք ամեն ինչի պատրաստ էին Արցախի համար, 2000 հոգով, 5000-ով, 10000-ով դուրս էին գալի, պետք է ընդամենը 300 հոգի մարդ, 300-ից 400, որ կիսվենք հավասար մասերի, կեսը Աղավնո, կեսը Բերձոր, նորից եմ ասում, ոչ մեկ հանգարց չհայտնվի, ինչ չասի, որ տված է անդեղել, բան անել չի, ախպեր, եթում եմ ընդե ապրեմ, ինչ ու ինչ կարան թողանեն, ես ինչ կարամ կանեմ, իրանք ինչ կարան թողանեն, տենակ ինչ է ալնում, հրա հերիք է էլի, արջից էլ վախենաս արջի, եսի մինչից է, արջն էլ ոչ եսա, ոչ ենավ, արջ էլ չկասկի, ումից եք վախում, մենք ենք իրար կող, հետ որ մեզ ներարկել են, իրար դեմ կռիվ տանք, իրար ատենք, սև ու սպիտակի բա, այդ սև ու սպիտակն էլ ա միֆ, ընդդիմություն ու իշխանությունն էլ ա միֆ, դուք ոչ իշխանություն ունեք, ոչ ընդդիմություն, եթե ունեք էլ սաղ նույնն են, ու ես ասում եմ մաքսիմալ պատասխանատվությամբ, հանի ժողովրդին հոգնացրին, տեսամ սու էլ դուրս եկող չիլնելու, տվեց, Բերձորով, բանով, տալիսա, չենք հոգնի արա, այս այդ որ գորում էիք հանձնվել չկա, մինչև է, դե մի հանձնվեք, եկեք գնանք պահենք, Արցախը ատենց են պահում, ու հենց Արցախում, Բերձորում ու Աղավնոյում, ոչ թե Ֆրանսիայի հրապարակում պալատկի մեջ, կապվեք բոլորդ իմ կամ Մարինա Խաչատրյանի հետ, մաքսիմալ տարածեք ես վիդյոն, ես Facebook-ի եթեր չունեմ, Նժդեհի, Մոնթեի նկարները տարածելու, գցելու համար, 90 օրով արգելափակելա, դրա համար սենց վիդյո եմ անում, գցում եմ YouTube, ես ձեզ խնդրում եմ ուղակի, չեք գալու մեր հետ, ոչ Աղավնո, ոչ Բերձոր, ոչ Շինարարեք, ոչ Օլիգարխեք, ոչ Հավեսուն, գոնե տարածեք էսի, ու նրանք, ովքեր էլ չեկան, մնացին ստեղ, ես չի պարապ են մնալու, իրանք էլ իրանց գործն են ունենալու, որ պայքարեն, վիզ դնեն, ես չգիտեմ ինչ ձևով, միտինգ, ակցիա, եթեր, կապեր, ծանոթ, փող, ես չգիտեմ ինչ եք անելու, բայց պետք է հարցին լուծում տրվի, կա բնակչություն ու դուրս չի գալի, շինարարություն անում ադրբեջանցին, ընդ մենք
ընկել ենք անում, պատ ենք շան, մենք պատի դառնանք ամրոց, ամրոց ու որը վաղը ոչ թե հույս ունեմ, որ կմեծանա ու կգնա առաջ, ես վստահ եմ, որ տենց էլ լնելու է, առանց նախկին ու ներկա, այդ իմացեք, ոչ նախկինով, ոչ ներկայով, ոչ նախկինի կամ ներկայի բերածով, երբեք չենք հզորանա, առաջ չենք գնա, պտի լինի լրիվ նորը, որ սաղ մեղավորներին կցի իր տեղը ու մնացածը տանի առաջ, այդ ուրիշ թեմա է, հիմա կոնկրետ, աղավնոն ու բերձորը պահելու մեծ խնդիր կա, ես պետք է լինի համահայկական հարց, համահայկական, եղեք ակտիվ ու պատրաստական, դուրս գալու, ընդեղ բնակվելու, մի ամիս, երկու ամիս, ես չգիտեմ ինչքան, մինչև տենանք այս հարցը ոնց են գցում տեղը, ու բացի պահելը, համել են սաղ արխային ընգասներին, թե Ադրբեջան, թե Ռուսաստան, թե Վրաստան, թե դաժստեղ, այն որ արխային են, որ էլ պայքարող չկա, էլ ճիշտ պայքար տանող չկա, ընդդիմությունով թմրացնում, դեբիլացնում ենք, նրանով իրար դեմ ենք հանում, ինի ասում է դու Նիկոլես, ինի ասում է դու եսիմ, ի՞նչ ես։ Մենք մի արմատ ունենք, մի արմատ, ու մենք ոչ թե պետք է կռիվտանք իրար դեմ, այլ պետք է միանանք իրար հետ ու կռիվտանք նրանց դեմ, ովքեր մեզ սարքեցին սև ու սպիտակ ու պառակտեցին, վերջապես կհասկանաք այդքանը, ես կհարգեմ ու կպաշտեմ այն հային, ով այսքանը կհասկանա ու այդ գաղափարից ու մտքից չի շեղվի, ու հիմա լավ առիթ է նաև միասնականության սկիզբը դնելու, միասին պահելու ենք աղավնոն ու բերձորը, ինչ ուզում ալնի, ինչ ստորագրություն, խաղաղ Ապա ռուս, ուզբեկ, թուրք, ես չգիտեմ, ավել լավա գնաս ընդեղ հողըդ պահելով մեռնես, քան ապրես այն գիտակցության, որ կարայանեի ու չարեցի, ծառերի պես կանգնած ավել լավա մահանաս, ու հիշեք, Մեսչյանը, որ երգում ասում է, համերգի ժամանակ հայկը պարտվեց ոսող բելին, դալիճից մեկը գոռում է ոչ, այ բոլոր այդ ոչ գոռացողներին եմ կոչանում, ոտքի կանգնեք ու միացեք, միացեք արդար մաքուր գաղափարին, ձգտմանը, քայլին, գործողությանը, ոչ թե եսի մինչերին, Արցախ են փրկում, ստից ընդդի, խեղճ ժողովրդին էլ հանին, այնքան հոգնածրին այսօր վերջ, ոչ հավես ունեն, ոչ արդեն հասկանում են, չստացվավ Արցախ փրկելը, դե ուրեմն տալիս է էլի, հոգեբանություն է էլի, մտածված հոգեբանություն, եւս մեկ անգամ եմ ասում վերջում, մենք գնալու ենք, 400 հոգի բնակվող մարդ, 100 հոգի պահող, կռվող, զենքով տղեկ, չգիտեմ մի 50 հոգի բանվոր շինարար, մեկ էլ եթե մեծը հարուստները տենց իրանց նեղություն կուզեն տան այդ ամեն ինչ իրականացնելու համար, չեն վախենա ստորագրություն ու պայմանագրից, մեկ էլ էդ, ու մենք կգնանք, ու իշխան, դու չեկար, դու քո իմացած Նիկոլն ես, դու Նիկոլես, եթե չեկար Արցախը պահելու, այսքանը ես սպասում եմ բոլորիդ արձագանքներին, Մարինային էլ գրեք ինձ էլ, թիվը բավարարեց գնալու, թե ինձ գրողների, թե Մարինային, մի անգամից առանց մի վարկյան կորցնելու կգնանք, այսքանը, սպասում եմ բոլորիդ արձագանքին, ու տարածեք ինչքան հնարավոր է։